Տաղավորում եմ քաղաքական գիտությունների տեխնաս ու Գուրգեն Սիմոնյանը, ասում եմ, շնորհակալ եմ շատ ուժ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, 3 Երևան հասավ, ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը, ՀԱՊԿ գլխավոր քարտուղարին բիզնեսմեններից մեկը ուղեկցեց ջերմուկ, ցուսադրեց թե ինչ է տեղի ունեցել սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ, մեր ռազմաքաղաքական այս կառույցի գլխավոր քարտուղարը ջուրել խմեց ջերմուկի, գնահատեց Եվ նրան այսօր ընդունեցին եւ անտանգության խորհրդում եւ Նիկոլ Փաշինյանը ընդունեց, բայց որևէ տեսակ լուրջ ուշադրություն այդ հանդիպումների վրա չսևեռվեց։ Նախ այս փուլում ինչու հանկարծ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը որոշեց գալ։ Սա պարզապես տուրիստական այց էր, թե ինչ-որ բան կա, որ ՀԱՊԿ-ը մտմտում է։ Միանշանակ ոչ, մենք տեսանք, որ մեկ շաբաթ առաջ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նախքին եկավ, չէ՞։ Եվ սա ոնց որ էժանագին կրկնօրինակում լինի, այն որ գեղեցիկ ինչ-որ մի հատ տեսա հոլովակ են նկարահանում, հետո կողքից պատենտ են հանում շատ վատ որակով, չէ՞։ Նույնը սա է տեղի ունենում, ոնց որ ես ձեզ ասեմ, ես նկատել եմ այդպիսի քաղաքականություն նաև Ադրբեջանի կողմից։ Հիշում եք, որ Արցախյան պատերազմի ժամանակ նկարներ էին լինում, բնական, որ մեր զինվորների հերոսական արարքները նկարված, նրանք խաղարկային նկարներ էին նմանատիպ սարքում։ Սա էժանագին կրկնօրինակման փորձ է, եւ գան, չգան, արդեն միևնույն է, գնացքն անցել է, ընդ որում սա պատասխանն էր հյուսիսատլանտյան դաշինքի նախկին գլխավոր քարտուղարի այցի, որը բացարձակ պատահական չէր, պատահական այցեր արևմուտքից չեն լինում, սա հստակ քաղաքական հաղորդագրություն էր նետված Թատերաբեն, որ արևմուտքը Հայաստանի դիտարկումը որպես պոտենցիալ գործընկեր, եթե չասեք դաշնակից, որտեվ դաշնակցային հարաբերությունները նրանք պարադիգմաով են զարգացում, մենք չենք կարող հավակնել միանգամից դաշնակցի կարգավիճակին։ Գործընկեր, որը ցանկանում է թոթափել իր վրա այդ բռնատիրական կարգերի, եթե չչափազանցնենք, գոնե 100-ամյա լուծը իդեմս Ռուսաստանի դաշնության, եւ որթեգրել եվրոպական արժեհամակարգին համահունչ ժողովրդավարական պետություններին հարիր կարգեր, եւ նրանք այդ իմաստով բավականին ուշագրավ հայտարարություններ են հղում ես Եվրոմիությունից անգամ, ասում են, որ այդ Հայաստանի չի պարտական մեզ, այլ մենք ենք պարտական Հայաստանի, որ այդպիսի ծանր պայմաններում հայ ժողովուրդը պայքար է մղում եվրոպական հիմնարար արժեհամակարգի համար, հանուն եվրոպական հիմնարար արժեհամակարգի։ Անշուշտ մենք գիտենք, որ դա նաև մեր արժեհամակարգն է, որտեղ հայկական քաղաքակրթությանը խորթ չեն ժողովրդավարական արժեքները, դեռևս գրքեր կան գրված, հետաքրքիր ասելները կարող են Հայկ Ստեփանյանի Հայաստան Արտաշիսյան դինաստիայի ժամանակահատվածում այդ գիրքը ընթերցել եւ տեսնել, որ Արտաշիսյան դինաստիայի ժամանակ այդ հելենիստական արժեհամակարգը դեմոկրատիան ներմուծվեց Հայաստան։ 2000-ամյա պատմություն ունի, քաղաքակրթություն է կայացել այդ հիմքի վրա։ Հիմա ես ուզում եմ ասել, որ սա կեղծ շինծու ներմուծված պատվաստ չի Հայաստան, այլ մեր արժեհամակարգից բխող, արժեհամակարգով պայմանավորված քաղաքական համակարգ է եւ կարգեր են, որը որ մենք պաշտպանում ենք, ոչ թե պարտադրված, այլ ինքնակամ։ Շատերը կպնդեն, որ դա այդպես չէ, որովհետեւ մենք արևելյան մշակույթ գրող երկիր ենք, մեր երկրում դիկտատուրա պիտի ունենանք, այդ բարքերն են մեզ ցանոթ, որովհետեւ Հայաստանում հիմա էլ է, չէ՞, հնչում շատ գաղափարներ հնչեցնողներ կան, որ այ մեզ պետք է դիկտատոր, հենց դիկտատուրան կփրկի մեզ, այդ դիկտատուրի բերած բարքերը, նրա կարգերը, որոնք ինքը կսահմանի Հայաստանի միակ փրկությունը դա է։ Իսկ գուցե Հայաստանի միակ փրկությունը դա է։ Ճիշտ ասած, ես չէի համաձայնի, որ շատերը կպնդեն, իմ կարծիքով քչերը կպնդեն, նրանք ովքեր որ հայկական ինքնության եւ ազգային մենթալիտետին ծանոթ չեն այդքան էլ, եւ արևելքով եւ արևմուտքով պայմանավորված չի։ Մենք գիտենք, որ ժամանակակից աշխարհում ինչպես արևելյան պետություններ կան, ժողովրդավարական եւ աշխարհի ամենամեծ ժողովրդավարությունը համարվող Հնդկաստանը։ Արևելքում գտնվող պետություն է, Ասիայում գտնվող պետություն է, եւ ժողովրդավարությունը անշուշտ մենք պետք է համարենք, որ մենք գտնվել ենք քաղաքակրթությունների խաչմերուկում, եւ որպես այդպեսին, որպես պրոտո քաղաքակրթություն մենք հավակնում ենք անգամ արևմտյան քաղաքակրթության օրորոցը լինելու կարգավիճակին, բայց այսպիսի խորը հին պատմական ակնարկ չանելու համար վերադառնանք մեր օրեր եւ ասեմ, որ հայկական պետականությունը այլ ընտրանք չունի, քան զարգանալու ժողովրդավարական համատեքստում, ընդ որում մենք վերջապես ընտրել ենք այն հստակ ձևը, խորհրդարանական կառավարման համակարգը, որը ապագայում զարգացնելու պարագայում կդառնա այն մոդուս վիվենդին մեր պետական կառավարման համակարգի։ Պարզապես այժմ մենք պետք է հասկանանք, որ հետ հեղափոխական Հայաստանի Հանրապետությունում խորհրդարանը այդ կարգավիճակը չունի, որը որ պետք է ունենար։ Վերադիր, վերադաս գործադիր իշխանությունը, որտեղ գործադիր իշխանությունը գործադիր իշխանության ղեկավարով հանդերձ պատասխանատու եւ հաշվետու կլինեին, բայց դա կլինի հետո։
Ձեզ հետ շատերը չեն համաձայնվի նաև մեր եվրոպական ինտեգրացիայի հետ կապված, Հայաստանում ասում են, եթե դուք ուզում եք գնալ արևմուտք, ուրեմն դուք գնում եք Թուրքիա։ Դուք գնում եք Թուրքիա, որտեղ արևմուտք հավաքական դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, Ամերիկայի Միացյալ Նահանգների դաշնակից է տարածաշրջանում որպես ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ Թուրքիան է, իսկ եթե դուք ուզում եք գնալ արևմուտք, խնդրեմ Թուրքիան կկլանի ձեզ, արևմուտքն է կհամարի, որ Հայաստանը իրենն է այլևս, եւ այսպիսով Հայաստանը կկվերածվի թուրքական վիլայեթի։ Ի հեճուկս շատերի կարծիքի ես ասեմ, որ ես երբևիցե ինտեգրացիոն որևէ գործընթացների այդպիսի երանդուն ջատագովներից չեմ։ Ես Հայաստանի Հանրապետության ազգային շահերը պաշտպանելուն կողմնակից եմ։ Մենք պարզապես պետք է կենտրոնանանք եւ գիտակցենք մեր ազգային շահերը եւ դրա համատեքստում գործընկերային եւ դաշնակցային հարաբերություններ փորձենք կառուցենք այն դերակատարների հետ, որոնք որ զուգահեռ են ընդունում մեր ռազմավարական շահերին։ Ընդ որում ես ուզում եմ հիշեցնել բոլորի, որ ոչ թե մենք ենք ինտեգրվում եվրոպական ուղղություն արևմտյան, այլ մենք միշտ ենք եղել այդ ուղղության մեջ, Թուրքիան է եկել այդ տիրույթ կենտրոնական Ասիայից, սկզբից ֆիզիկապես, հետո քաղաքականապես եւ մենթալ առումով մտել է այդ տիրույթ։ Դա մեր տիրույթն է եղել պատմականորեն, մենք ուղղակի դուս ենք շպրտված եղել հայտնի իրադարձություններով։ Սկզբում մեզ գրավել էին պատար-պատար ծվեն-ծվեն էին արել այդ արևելյան արժե համակարգով բռնատիրություններ էլ արաբական խալիֆայությունից սկսած, հետո թուրքական պետություններ եւ պարսկական պետություն։ Ես պարզապես չեմ ուզում շատ պատմական ակնարկներ, որտեւ իմ դիսկուրսը քաղաքագիտական է ավելի։ Հիմա մենք վերադառնում ենք, որտեւ գրեթե հազարամյա պետականազուրկ իրողությունից հետո, եթե չհաշվի չառնենք 100 տարի առաջ ստեղծված մեր առաջին Հայաստանի Հանրապետությունը, որը 2 տարի կյանք ունեցավ, այդ հազարամյա անջրպետից հետո հայկական պետականությունը վերածնվում է եւ բոլորը, այդ թվում նաեւ այստեղ մեծացող, ապրող այն մարդիկ, ովքեր որ հաղորդ չեն ազգային արժե համակարգին, պետք է գիտակցեն, որ ամեն ինչ արդեն անցյալում է, այն կախյալ համակարգը, որը մենք ժամանակին եղել ենք, պետք է կառուցենք պետություն եւ ձգտենք լինել տարածաշրջանային դերակատար։ Դա մեր ուղին է, որտեվ եթե պետությունները ստեղծվելով չեն միտված չեն դեպի ավելի մեծ դերակատարություն ստանձնել իրենց տեղակայման վայրերում, ապա կարող ենք մենք ասել, որ նրանց գոյությունն էլ է անիմաստ։ Զարգացման հարացույցը պետք է այդպեսին լինի, սկզբից թույլ պետություն ես, հետո ամրանում ես, դառնում ես ուժեղ պետություն, հետո տարածաշրջանային պետություն, հետո աշխարհամասային պետություն, նոր արդեն ասում ես գլոբալ խաղացողի կարգավիճակ։ Այնինչ որ մենք հիմա տեսնում ենք, G20-ի պետությունները հավակնում էին, որ հին աշխարհակարգի փլուզումից հետո նոր աշխարհակարգում գլոբալ խաղացողի դերակատարություն ստանձնեին։ Մինչև մենք այդ պարադիգման, այդ հարացույցը մեզ համար չպարզաբանենք եւ չգիտակցենք, որ դա աքսիոմատիկ ճշմարտություն է, մնացած բոլոր դեբատները անտեղի կլինեն։ Ոնց իմ ենք, կարելի է փաստել, շատ ճիշտ նկատեցիք, որ կենտրոնական Ասիայից Թուրքերը եկան ու խցկվեցին, խցկվեցին խոշոր հաշվով, օտարացին մարմին, այո, խցկվեցին Հայաստանի, որը արևմտյան քաղաքակրթություն, քաղաքակրթության մաս է, եվրոպական քաղաքակրթության մաս է, Հայաստանի եւ Եվրոպայի մեջտեղում, եւ արդյոք Թուրքիայի մոտակա ընտրությունների հավանական փոփոխությունները քաղաքական վերնախավում չեն վերադարձնելու Թուրքիան կառավարության դաշտ հենց արևմուտքի համար, եւ արդյոք հենց սա չի բացելու մեզ համար ճանապարհ դեպի Եվրոպա։ Անշուշտ, ես գիտեք ինչ եմ մտածում, որ այս խճանկարում, որը քիչ առաջ դուք նկարագրեցիք, մեր դերակատարությունը փոքրինչ ավելի բարձր է լինելու, քան նրանցը, որտեղ Եվրոպան շատ լավ հասկանում է, որ այդ արժե համակարգային անջրպետը կա, քաղաքակրթական անջրպետը կա, եւ Թուրքիան լինելու է օգտագործվողի կարգավիճակում, իսկ Հայաստանի Հանրապետությունը լինելու է մշակութակիր, որպես քաղաքակրթական նույնական պետականություն, որի վրա նրանք խարսխելու են իրենց ապագա ներուժը։ Հիմա ես դες մի բան ասեմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարածաշրջանի խճանկարը բավականին բարդ է, մենք վերադառնում ենք դեպի ինքնիշխան պետությունների ճամբար, դաշտ, ապա մենք պետք է կարողանանք մրցունակ լինել, կարողանանք կառուցել մրցունակ տնտեսություն, մրցունակ քաղաքականություն, մրցունակ կադրեր, որոնք որ միջազգային կադրային շուկայում մրցունակ կլինեն ոչ միայն Հայաստանի Հանրապետության շրջանակներում։ Հիմա ասածս ի՞նչ է, որ մենք այստեղ կադրային բազա ունենք, մեր բուհական համակարգը կադրերը չէ պատրաստում, բայց արի ուտես, որ մեր լոկալ շուկայում, որը որ գրեթե անհաղորդ է միջազգային ասպարեզում, անգամ այստեղի պահանջարկին նրանց ինտելեկտուալ եւ մրցունակ չեն, այլ ուր մնաց, որ դուրս գան միջազգային շուկա, կադրային շուկա։ Մենք պետք է կարողանանք լայնածավալ բարեփոխումների շրջանակ ձևավորել, եւ այդ լայնածավալ բարեփոխումները իրականացնելու համար թռիչքաձև զարգացում է պետք։
թռիչքաձև զարգացման հարացույցը բավականին պարզ է եւ ընկալելի է, պարզապես կհակադարձենք, ասեն Հայաստանի Հանրապետությունում քիչ է այն կադրային բազան, որից վրա կարելի է խարսվել, հենվել եւ թռիչքը կատարել։ Այդ դեպքում օգտագործեք Սփյուռքի ներուժը։ Կասեք Սփյուռքում չկա, հրավիրեք օտարազգիներ, ճապոնացիներ հրավիրեք։ Խնդիրը դրեք, լուծեք խնդիրը ցանկացած եղանակով, ում ուզում եք բերեք, թող խնդիրը լուծի։ Հայերի մեջ չկա, հրավիրեք օտարազգիներ, բայց բերեք մասնագետներ, որոնք կապահովեն թռիչքաձև աճ, մենք կկարողանանք տարբեր ոլորտներում թռիչքաձև աճ ունենալով մրցունակություն ապահովել։ Այդ դեպքում ես չեմ կարծում, որ պետությունների քանակական կոմպոնենտը կկարողանա գերիշխող դառնալ մեր կողմից գեներացված որակական կոմպոնենտին, բաղադրիչին։ Մենք պետք է որակական բաղադրիչը շեշտադրենք եւ գնանք առաջ։ Իմ կարծիքով սա մենք ունենք մեր աչքի առաջ բավականին փայլուն օրինակներ։ Անշուշտ ոմանք ասեն Շվեյցարիայի օրինակը անընդհատ ասում եք, բայց մի մոռացեք, որ Շվեյցարիան որտեղ է, մենք որտեղ ենք։ Դե այն ժամանակին Եվրոպան էլ է երացող կացա եղել, եւ այդ Եվրոյի երացող կացայի կենտրոնում էր։ Շատ ապրեք, ընդ որում բոլոր այդ կասկածողները, որոնք որ Շվեյցարիան համարում են, որ փափուկ բարձերի վրա է մեծացել, կարող են մաքիավիլիստական գրականությունը կարդան Տիտուս Լիվիուսի կառավարման առաջին տասնամյակը եւ տեսնեն Շվեյցարիան ինչպեսի մարտեր է մղել ինքնիշխանության համար։ Եթե մեր բախտը բերելա, որ մեր կողքը Գերմանիան չի, Գերմանիան լիներ, հիմա Հայաստանը կլանված էր լինելու եւ հայ ժողովուրդ չէր լինելու։ Այնքան ագրեսիվ են թուրքերը ու պարզապես այդ ներուժը, այդ հսկական ինտելեկտուալ կապիտալը ու հավակնությունները չունեն, ինչքան որ գերմանացի ժողովուրդը։ Հավակնությունները ունեն, պարզապես ինտելեկտուալ բազան է ունի։ Չունեն, այո, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության համար բավականին հետաքրքիր ժամանակներ են սկսել, պետք չի ամեն անգամ ընկճախտով վարակված հուզախառն եւ պաթետիկ ինչ որ ձոնել մեր մոտալուտ վաղճանի բանը։ Պետք է մի քիչ լավատեսական մոտեցումներ լինեն ժողովրդի մոտ։ Մարդիկ պետք է լավատեսությամբ լցված աշխատեն, փորձեն գերազանցել այն իրողությունները, որոնք որ ցավոք սրտի հիմա ստեղծվել են մեր շուրջ։ Մենք պայքար ունենք մղելու։ Դուք տեսեք Ուկրաինան, որ այդքան անհամասեռ ժողովուրդ էր, չէ՞։ Ինչ համախմբման աստիճանի եկան, որ հիմա նոր մեծ ուժի մասին են խոսում Քիսինջերի ձեռամբ։ Քիսինջերն ասում էր նոր, ոնց էլ ասում, high power, չէ, ոնց որ մեծ ուժ է, բարձր ուժ է ծնվել Եվրոպայում, Ուկրաինայի դեմս Ուկրաինայի։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ մենք մեր բաժին պայքարը տանենք։ Հեշտ չի լինելու։ Այդ մեծ հարց է, Ուկրաինան հետո վտանգավոր դառնալու է եվրոպացիների համար այսքան կուտակած ռազմական փորձով, որովհետև 45 թվականից հետո խոշոր հաշվով եվրոպական որևէ պետություն լայնամասշտաբ պատերազմի մեջ չի հայտնվել, եւ Ուկրաինան լինելու ամենափորձառու պետությունը ռազմական ռացելի եւ Հաուսհոֆերի փիլիսոփայության համաձայն այդ տարածաշրջանային Եվրոպան միշտ փորձել է պատվար ձևավորել արևելքին ի հեճուկս արևելքի։ Այդ պատվարի դերը կատարել են ռուսները, բայց ժամանակ առ ժամանակ ռուսները իրենց պատվիրակված դերակատարությունից ցատկ են կատարել, իրենց գլխից ավելի բարձր հավակնություններ դրսևորելով։ Անընդհատ գլխների ստացել են, ընկել են իրենց տեղը, հեղափոխություններ են եղել, որ դուք պատվար եք, մի շփոթեք, դուք հեգեմոն չեք, դուք աշխարհի տիրակալ չեք, դուք պատվարն եք։ Չի ստացվում։ Ռուսաստանը շարունակաբար այդ պատվարի համաձայնվի։ Պատվարի դերակ, ես ավարտեմ, թող չհամաձայնվեն։ Պատվարի դերակատարությունը չեն կարողանում իրականացնել։ Հիմա Ռուսաստանի հարցը վճռականորեն դրել են, արդեն այդ դերակատարությունը ստանձնում է Ուկրաինան։ Ուկրաինան արևելյան Եվրոպայում հանդես է գալու այդ պատվարը, որը անջրպետ կդառնա արևելքի եւ արևմուտքի միջև։ Եվ Ուկրաինային ըստ էության դրա համար են։ Ընդ որում ես ուզում ինչ եմ ուզում ասել, արևմուտքը շատ խելացի քաղաքականություն է վարում, նա իր ռեսուրսը խնայողաբար է մտցնում այդ մարտի մեջ։ Եվ Ուկրաինան դեռ երկար կվերականգնվի։ Իսկ արևմուտքը դեռևս թևերը չի բարձրացրել, որ մտնի այդ իրավիճակի մեջ, բայց Ռուսաստանին հաղթում են։ Անգամ այսպիսի պատերազմի համատեքստում, որտեղ Ռուսաստանը փորձում է ծանր մարտերի միջոցով, մեծ զոհողությունների միջոցով, մարդկային մեծ զոհողությունների միջոցով հաջողությունների հասնել, նրանք համում են, արնակամ են անում։ Եվ այդ հաջողությունը նրանք արձանագրելու են արդեն փաստ է, որ տնտեսական մեծ ռիսկերի առաջ է կանգնած Ռուսաստանի դաշնությունը, ել չասենք տեխնոլոգիական ինչպեսի ռիսկերի առաջ է կանգնած։ Փոսյուն, ձեր կարծիքը անչափ կարևոր է մեկ այլ թեմայի շուրջ։ Դառնանք էլի մեր երկրին, Հայաստանին։ Այն որ պատմար է Ուկրաինան այդ գծով մերձ Բալթյան երկրներ, Բելարուս, Ուկրաինա, սա իջնում է, հասնում է Սևծովով Վրաստան, Վրաստանով Հայաստան, հետո Իրանով շարունակվելու է, գնալու է, հասնելու է Պարսի ծոց, որ դա դառնալու է ջրբաժանը, կոպիտ ասած, այս երկու շփման գիծը, այսպես ասենք, արևելքի եւ արևմուտքի, հիմա արդեն պարզ է։ Բայց անդադար խոսվում է
օրինակ Հայաստանի կախվածությունների մասին։ Հայաստանը կախված է Ռուսաստանի իդաշնությունից, Հայաստանը կախված է Իրանից, Հայաստանը կախված է Վրաստանից լոգիստիկ պատճառով, Հայաստանը կախված է Եվրոպայից, Ամերիկայի միացյալ նահանգներից, տպավորություն է ստեղծում, որ Հայաստանը բոլորից կախված է, բայց Հայաստանից գետ մեկ պետություն չկա աշխարհում, որ աննշան անգամ կախվածություն ունենա։ Հիմա որոնք են այդ պետությունները, որոնք ռացիոնալ գնահատելով, ոչ թե էմոցիոնալ։ Ռացիոնալ գնահատելով։ Կախված են Հայաստանից։ Բոլոր այն պետությունները, որոնք որ դուք քիչ առաջ նշեցիք, որոնցից մենք կախված ենք, փոխադարձաբար նրանք մեզանից են կախված։ Եթե մենք տարածքի ուղիների համար կախված ենք Վրաստանից եւ Իրանից, նույն կերպ Իրանը կախված է Հայաստանի Հանրապետությունից, Վրաստանը կախված է Հայաստանի Հանրապետությունից։ Դուք տեսնու՞ եք, որ անգամ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կարմիր գիծ են հրճակել եւ կյանքի ճանապարհ են հրճակել Իրանի Իսլամական Հանրապետությունում Հայաստանի Հանրապետությունը։ Միակ պետությունը, որ չհասկացավ այդպես էլ, որ մեզանից այնքան կախում ունի, որքան մենք նրանցից, դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Ցավալիորեն։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը դա չհասկանալով արդեն կրիտիկական սխալներ է թույլ տվել, որ այլևս նա իր չի կարող ռեաբիլիտացնել իր գոյությունը Կովկասյան լեռնաշղթայից հարավ։ Արևմուտքը կախված է Հայաստանի Հանրապետությունից այնքան, որքանով որ մենք ենք կախված արևմուտքից, որտեղ նրանց համար պլացդարմ է, հենման կետ է, քաղաքակրթական, որպես ժողովրդավարական պետություն, Նենսի Փելոսին նշեց, չէ, որ Վաշինգտոնից Ուկրաինա, Հայաստանից Թայվան ժողովրդավարական օջախներն են։ Այդ փող կապվածությունը կա։ Պարզապես ես կուզենայի ասել, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակաբար իր հնարավորությունները եւ իր պոտենցիալը պետք է մեծացնի։ Եթե մենք ուզում ենք անընդհատ հետաքրքիր լինել մեր շրջապատող աշխարհի համար, մենք պետք է հանդես գանք տարածաշրջանային պրոյեկտներով։ Մենք պետք է օգտակարության չափաբաժին ունենանք։ Դուք պատկերացրեք, եթե մենք ունենայինք այնպիսի արդար արդարադատական համակարգ Հայաստանի Հանրապետությունում, որի համատեքստում բանկային տնտեսություն զարգանար, եւ օրինակի համար Թուրքիայի ներքին կապիտալի որոշակի հատված ի պահ դրված լինեին մեր բանկերում։ Ինչ եք կարծում, Հայաստանի տնտեսությունը փլուզելուն քայլեր կմիտված կլներ Թուրքիան անելու։ Չէ, դա շվեցարական մոդելն է կարծում, էլի։ Այո, ինչու ոչ։ Հիմա տեսեք, այլ մոդել ասեմ, Լիխտենշտեյնի մոդելը, երբ որ մենք կարողանանք տրանսազգային կորպորացիաներին, այդ անդրազգային կորպորացիաներին Հայաստանում գրանցվելու համար հարկային արտոնություններ տանք, պայման ստեղծենք, որպեսզի գոնե գետ 1 հայ աշխատակից ունենան։ Անկամ այդ աշխատակիցը պարտադիրել չի, որ աշխատի, կգրանցեն փող կտան, այնպես ինչպես որ Լիխտենշտեյնում է։ Տարեկան ամսական 64,000 եվրո փող են տալիս Լիխտենշտեյնի ամեն քաղաքացու այդ տրանսազգային կորպորացիան, մենակ թե գրանցված լինի։ Հիմա տեսեք ինչքան հնարավորություններ կա։ Դրա հասնելու համար պետք է կատարել երկու բան՝ Հայաստանի Հանրապետություն, պետական կառավարման մարմիններ։ Երկու բան է պետք կատարել. արդարադատություն, դատական համակարգի տոտալ բարեփոխումներ, որտեղ լիակատար արդարություն տիրի, եւ երկրորդը ճշգրիտ հարկային մաքսային քաղաքականություն։ Վերջ։ Պարզից պարզ է, ինչի չենք աշխատում, ինչի չենք անում։ Սա ես ասացի պետության ներքին շուկայում իրականացող, ես էլ չեմ ասում, որ մենք մրցունակ առողջապահական համակարգ կարող ենք ունենալ, որտեղ Իսրայելի նման կարողանան քաղցկեղով հիվանդ մարդկանց ծառայություններ մատուցենք, ինտելեկտուալ կապիտալը հզոր է Հայաստանի Հանրապետությունում։ Օրգանների տրանսպլանտացիա անեն, չգիտեմ, մարդկանց կյանքը փրկեն ամենածայրահեղ իրավիճակներում։ Զբոսաշրջային էկոտուրիզմը զարգանա, ռեաբիլիտացիոն հնարավորություններ ստեղծեն, քանի հարյուրավոր հազարների մարդիկ կգան եւ յուրաքանչյուրը 10 եվրո ծախսելով քանի միլիարդների փող կմտնի Հայաստանի Հանրապետություն։ Բայց մի բան, խմելու ջուրը ռեսուրս է, Սևանա լիճը տարածաշրջանում ամենամեծ խմելու ջրի ռեզերվուարն է։ Ինչի՞ չենք մենք կարողանում այդ էկոլոգիական համակարգը լուծել 100 պատշաճի, որպեսզի կարողանանք ջրի առումով էլ հեգեմոն դիրք զբաղացնենք։ Դուք տեսեք Թուրքիան այդ Եփրատ եւ Տիգրիս գետերի համատեքստում ինչպիսի քաղաքականություն է իրականացում արաբական երկրների վրա ազդելու։ Սրանք ռեսուրսներ են, որ պարզապես մենք չենք աշխատում։ Շատ բարի, բայց մենք չմոռանանք, որ եթե այդ զարգացումը Հայաստանը ունենա, Հայաստանը կլինի ինքնիշխան, անկախ պետություն, ինքնուրույն որոշումներ կայացնող, սակայն տարածաշրջանում կան տարածաշրջանային ներդրումներ Թուրքիա, Իրան եւ Ռուսաստան, որոնց նման ինքնուրույնության պետություն տարածաշրջանում անհրաժեշտ չէ, որովհետեւ եթե նման մոդել ձևավորվեց Հայաստանում, նման ճանապարհով հանգիստ կարող է գնալ Վրաստանը, ինչու՞ չէ, Ադրբեջանը արդեն այդ ճանապարհով որոշակիորեն գնացել է, իսկ եթե այս տարածաշրջանում լինեն 3 ինքնիշխան, ինքնուրույն պետություններ, որոնք կախվածություն չունեն տարածաշրջանային ներդրումներից, հեստացվում է Անկարան, Մոսկվան եւ Թեհրանը
օգտագործում են հարավային Կովկասի ամբողջությամբ։ Իսկ ով ասաց, որ մենք պետքա որևէ մեկից թույլ տվություն հարցնենք մեր ինքնիշխանության ծավալները մեծացնելու համար։ Մենք թույլ տվության մասին չենք խոսում, մենք խոսում ենք հակազդեցության մասին։ Լինելու է եւ դա օրինաչափ է։ Եկեք մի պատ պատկերացնենք, մենք նրանց տեղը լինեինք, միջամտություն չենք անցկացնելու, անելու, իհարկե անելու էինք։ Մեզ չթվա, որ Միացյալ Նահանգներում հատուկ ծառայությունները օտար պետությունների չեն փորձում միջամտություն կատարել։ Նույն չինական, ռուսական, մեզ չթվա, որ Ռուսաստանում այդպիսի պրոցեսներ չեն ընթանում։ Գերմանիայում, Ֆրանսիայում, Իսրայելում, նույն Իրանում չեն արվում։ Իհարկե արվում են։ Մեր նկատմամբ էլ են արվելու։ Դրա համար այդտեղ տարբեր սիներգիայի համատեքստում, ներառականության համատեքստում այլ օղակներ է պետք է զարգանան։ Հատուկ ծառայությունները, հետախուզական ծառայությունները, զինված ուժերը Հայաստանի Հանրապետության, կադրային կապիտալը, դիվանագիտական հնարավորությունները, ի վերջո մենք պետք է գիտակցենք, որ պետություն ունենալու համար տքնաջան աշխատանք եւ պայքար է պետք։ Պայքար, արդյոք մենք պատրաստ ենք պայքարելու։ Այս հարցը ռետորական կարելի է բարձրացնել իլոր հայկական հանրույթի։ Արդյոք մենք պատրաստ ենք պայքարել մեր ազատության համար։ Եվ եկեք շմորանանք, որ հայ նշանակում է ազատ։ Ազատ մարդ։ Դուք մի մոռացեք, որ մեր էպոսը միֆամտածողությունը Հայկ Նահապետի պայքար էր ընդդեմ բռնակալության։ Հայկ Նահապետը իր զենքով ոչնչացրեց բռնակալին եւ ազատություն բերեց Հայաստան։ Որտեւ դա պայքար էր ազատության համար։ Հայաստանը ստեղծվել է ազատության համար, Հայաստանը ապրում է հանուն ազատության եւ պայքարելու է ազատության համար։ Բայց այդքան կոլովորանտը Հայաստանում որտեղից։ Ազգակերտումը ձախողել ենք։ Մեր պետականությունը նոր է, մենք ազդված ենք եղել տարբեր պետությունների, հատուկ ծառայությունների, գերիշխանությանը, ընդհանուր պետ Էրիխ Ֆրոմի առողջ հասարակություն գրքում գրված է, չէ՞, որ երկարատև պետականազուրկ ժողովուրդները իրենց սեփական պետականությունը բախտիկ համահաճույքով ձեռք բերելուց հետո հակակրանք են ունենում իրենց իսկ պետական ապարատի նկատմամբ, որտեղ այդ էմոցիոնալ ֆոնը մնացած է լինում։ Իրանք պետության ներուժը ենթագիտակցորեն համարում են օտար։ Հիմա մենք այդ բարդույթից ենք դուրս գալիս եւ պետք է իրականացնենք երկու սկզբունքով զարգացում։ Պետության զարգացում, state building, պետության կառուցում եւ ազգակերտում, nation building։ Այդ օտար բարերը ձևականության համար չեմ ասում, սա գիտաբարեր են, որպեսզի Google-ով փորձեն հավաքել state building եւ nation building եւ տեսնեն, որ սա զուգահեռ ընթացող process-ներ են։ Մենք ազգակերտումը ձախողել ենք պետականության ձևավորումից հետո։ Սա լայնածավալ աշխատանք է հանրակրթության ոլորտում բարեփոխումների, այլ չասենք մասնագիտական կրթության եւ այլն։ Հիմա գանք այդ ներքին ռեսուրսին, այս բոլոր աշխատանքների եւ state and nation building-ի համար պետք է պետական կուր համակարգ, այսինքն իշխանություն, որը հասկանում է, որ առանցքում պետականության պահպանության դրա ամրապնդման եւ հզորացման հենց այս երկու սկզբունքներն են։ Այո։ Այդ էլիտաները ինչպես են ձևավորվում։ Օրինակ, ինչպես են այդ էլիտաները ձևավորվել Շվեյցարիայում, Լյուքսեմբուրգում, Շվեդիայում, բոլոր այն երկրներում, որոնք հաջողված պետություններ են համարվում։ Անհատների շնորհիվ նվիրյալ։ Ինչ կլիներ, եթե Մակեդոնացին չլիներ, դա էլ մեկ ուրիշ հեղինակ ասում, Թոյմբին է ասում։ Անհատների, մեզ մանկուց սերմանում են մի գաղափար, որ մեզանից ոչինչ կախված չի։ Մեկ անձից ինչ է կախված։ Մեկ անձից քաղաքակրթության ճակատագիր է կախված։ Անհատների շնորհիվ նվիրյալ հայեր պետքա լինեն, որոնք որ կառուցեն այդ ընտրանու գեներացման, ռազմավարական ընտրանու ձևավորման ինստիտուտներ, ծնեն այդ ընտրանուն, սելեկտիվ սկզբունքով ընտրեն այլ ազնիվների պարկեշներին տեղ տան, մերիտոկրատիա ձևավորեն Հայաստանի Հանրապետությունը։ Շատ լավ բան եք ասում, պարոն Սիմոն։ Դե պետքա լինի, հիմա եթե մենք ուզում ենք գոյություն ունենանք, պետքա անենք։ Իհարկե բարդ բան եմ ասում, իհարկե շատ մարդիկ չեն հավատա, իհարկե մարդիկ էս օրվա բերը տեսնելով կասեն, ես ինչ ուտոպիստական մտքեր են եւ այլն, բայց շատ պարզ է։ Եթե ուզում ենք լինել, պետք է անենք։ Եթե ուզում ենք հաղթենք, պետք է ինքներս մեզ գերազանցենք։ Այսինքն մեր հայեցակարգը պետքա չբխի այս օրվա մեր կարգավիճակից։ Պետք է բխի այն հիպոթեզից, թե ինչ ենք ուզում լինել մենք եւ ինչ կարգավիճակով։ Եվ դա մեզ ստիպելու է, որպեսզի ինքներս մեզ գերազանցենք այսօր։ Եվ եթե ցանկանում ենք գերազանցել, ուղիները սրանք են։ Ուզենք թե չուզենք, սա դասական գիտությունն է մեզ ասում, ուղիները դա են։ Հայաստանի Հանրապետությունում ցավալիորեն տարիներ շարունակ ներդրվել է իշխանությունը որպես միջոց օգտագործելու գաղափար, այսինքն անհատ իշխան, որը պատասխանատու է ամեն ինչի համար եւ որը տերն է ամեն ինչի։
30 տարուն գումարում ենք 70 տարվա խորթային միության ներդրած բարքը, որտեղ կար ոժդը, որը ամեն ինչում ճիշտ էր, անգամ ամբողջ երկիրը կուկուրուզի դաշտերի վերածելու եւ սեվանը չորացնելու, եւ բոլորը պիտի հետևեին դրան։ Ամբողջությամբ էս 70+30-ը մեկդար պատմություն է, որ մեզանում ներդրել են, որ կա ոժդ, որը ամեն ինչում ճիշտ է եւ նրան պետք է հետևել եւ նրան պետք չէ հակաճառել։ Եվս 100 տարի է պետք լինելու, որ այդ անհատների ինստիտուտները ձևավորվեն, որ մարդը հասկանա, որ ինքը անհատ է եւ ինքը կարող է ստեղծել համակարգ, որը կձևավորի պետության համար կարևոր ինստիտուտ։ Ես կարծում եմ ավելի կարճ ժամանակ, որովհետեւ տեսեք, մեր դժբախտությունը գիտեք ինչումն էր, որ մենք 91 թվականին անկախություն ձեռք բերելով պարզապես անկախություն ձեռք չբերեցինք։ Մենք պարզապես ինչ որ կայսրության ծիլից դուրս չեկանք։ Մենք սոցիալ համակարգ փոխեցինք, սոցիալ-տնտեսական համակարգ, մենթալ համակարգ փոխեցինք, կոմունիստները ընկան կապիտալիզմի մեջ։ Կոմունիստները հարկադրաբար ուղղակի հայտնվեցին կապիտալիզմի ու վայրի ազատական կապիտալիզմի մեջ։ Այն ժամանակ նեոլիբերալիզմը չկար, այդ քենսիականությունը չկար, վայրի ազատականություն էր, ով ինչ կարավ փախցրեց եւալի եւան այդ վաուչերների պայքարը, այդ գործարանները զավթելը, մարդկանց ունեզրկելը, վիրավորական աստիճանի նվաստացուցիչ իրավիճակը նետելը, գիտնականներ կային, որ ուղղակի ծայրահեղ աղքատության մեջ էին ապրում։ Մենք մեր դժբախտությունը կայանում էր նրան, որ մենք ուղղակի արժե համակարգից շպրտվեցինք մեկ այլ արժե համակարգի մեջ։ Հիմա ես կարծում եմ, որ այդ տնտեսական հեղափոխական իրավիճակը մենք անցել ենք 30 տարում, իսկ մեր քաղաքական հեղափոխական իրավիճակը տեղի ունեցավ 18 թվականին, հիմա մենք անցումային շրջանում ենք ապրում։ Այս իրավիճակը, այս ամեն դժգոհություններով հանդերս, սա անցումն է, կամուրջն է լինելու, նրա ինչը որ հետո է գալու։ Այդ հետոն գալու է ընտրազատելու համար, ընտրվելու համար եւ մաքրելու այն ձեր ասած ցեղապետի միահեծան կենտրոնաձիկ իշխանությունը ժողովրդավարական համակարգին, բայց այդտեղ ժողովրդի կենսամակարդակն է եւ մակարդակն էլ պետք է բարձրացնենք, որ ժողովրդավարության համատեքստում ժողովրդը կոմպիտենտ որոշումներ կայացնի եւ արդյունավետ որոշումներ կայացնի։ Ոնսիմայան, այս անգամ զրույցը ավելի շատ գուցե փիլիսոփայական, ավելի խորքային ստացվեց, քան իրադարձային թեմաների քննարկումը, ինչը ինձ համար անչափ հաճելի է, որովհետև որոշ դեպքերում մենք հանրության հետ պիտի կիսվենք այս ճշմարտությունը, ոչ թե պարզապես ինչ է տեղի ունեցել տարածաշրջանում, որովհետև խոշոր հաշվով գրեթե բոլորն են դրանում տեղյակ։ Շնորհակալ եմ անչափ ձեր դիտարկումների համար, հույս ունեմ, որ նման շփումներ եւ նման թեմաներով շփումներ հաճախ կունենանք։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ տաղավորությունը ընկալել է քաղաքական գիտությունների տեխնաց ու Գուրգեն Սիմոնյանին։ Մնացեք մեր եթերում, շուտով տեսակապով քննարկելու ենք նաեւ բանակի թեմա։